Բարև սիրելի քույրեր, եղբայրներ։ Այսօրվա մեր խոսքը, պատգամը հիմնված է Դանիելի 9-րդ և 10-րդ գլուխները և Գործ Կարաքելոս 14 գլուխները։ Սկզբում Դանիելի գրքից կկարդանք ու տենց բացատրելով առաջ կգնանք ու վերջում տեսնենք, որ այս ամենը ինչ կապ ունի մեզ հետ և այսօրվա մեր կյանքի հետ։ Ուրեմն, այն ինչ որ այսօր Դանիելի գրքից եմ ուզում կարդամ ձեզ համար, ուղղակի ցույց է տալիս այն անտեսանելի հոգևոր դաշտի, որ գոյություն ունի երկնքում, որ մենք իմանալով այս պայքարի մեջ պայքարենք, տեսնենք այն ինչ որ իրականությունը, այն ինչ որ մեր աչքերը չի տեսնում, մարդկային աչքերը, բայց գոյություն ունի, ինչպես որ շատ ձայներ մենք չենք լսում, տարբեր ձայնային ֆրեկանսներ կա, որ մեր ականջները ունակ են, մեր հատուկ չափով լսենք, նույնպես էլ մեր աչքերը, մեր աչքերն էլ, մեր մարմնավոր աչքերն էլ միայն այս աշխարհն են տեսնում, բայց հոգևոր աշխարհն էլ, ինչպես տեսնում ենք, որոշ տեղեր մարգարեն այդ իր աչքերը բացվում է կամ իր աշակերտը ունենք պատմության մեջ, որ տեսնում է երկային զորությունը, այսինքն հենց հիմա այստեղ շատ բաներ կարող է կա, որ մենք մեր մարմնավոր աչքերով չենք տեսնում, դրա համար էլ ուզում ենք աստու խոսքից այդ մասերը, ինչ որ պատահել է Դանիելի կյանքում, կարդան, որ դուք վստահաբար իմանանք, որ այն ինչ որ խոսում ենք իրականությունը և աստու խոսքը ճշմարտությունից է խոսում և ճշմարտություն է։ Ուրեմն, սկզբում Դանիելը գերության մեջ են և իմանում է, որ ժամանակները իր ժողովրդի համար ոնց այլ է, իրան գերության մեջ են, ծոմ ապահում, աղոթում աստուն, որ Տերը ողորմություն անի Իսրայել ազգին։ Այստեղ ես հատուկ մասեր կկարդամ, ուրեմն այն օրերը ես Դանիելը սուքի մեջ էի 3-7 օրեր, ախորժելի հաճ չկերա և մի սուգինի չմտա բերանս և բնավ չոծեցա մինչև որ 3-7 օրերը լրացան։ Ուրեմն ինքը սուքը անում, աղոթում, ինչպես գիտենք Դանիելը աղոթքի մարդ էր, որ 3 անգամ ծունգի էր գալիս աստու առաջ և աղոթում էր, ինքը մեծ պաշտոն ուներ պալատում, բայց այդ ամենը ամենով հանդերձ ինք իրան թույլ չէր տալիս, որ պարծենա կամ միշտ խոնար էր աստու առաջ, այդ ամենը աստուց էր տեսնում և հետևաբար աստու առաջ խոնար էր, իր հավատքը պահում էր, ամեն օր աղոթում էր և ինքը որպես աղոթքի մարդ է աստու խոսքի մեջ ու ասում է, ուրեմն աստված իրան հայտնվում է, իրան տեսիլքա տալիս և այստեղ ասում է 7-րդ համարի մեջ, ես միայնակ ես Դանիել էի տեսնում այս տեսիլքը և անմարդիկ, որոնք ինձ հետ էին տեսիլքը չէին տեսնում, այսինքն ինքը որ աղոթքի մարդ էր, աստված իրան հայտնություն է տալիս, այդ ամենը որ իր կողքն էին չէին տեսնում, այն ինչ որ ինքն է տեսնում, ուրեմն աստու հրեշտակը հայտնվում է և իր հետ խոսում է։ Եվ նա ինձ ասաց, այս 12-րդ համարնա, մի վախենարով Դանիել, որով հետև այն առաջի օրիցը, որ սիրտ տվիր հասկանալու և քո անձը խոնարեսնելու քո աստու առաջին քո խոսքերը լսվել են և ես եկա քո խոսքերի համար և պարսից թագավորության իշխանը կանգնել էր իմ դիմացը 21 օր և ահա Միքայելը առաջի իշխաններից մեկը եկավ ինձ օգնելու և ես մնացի այնտեղ Պարսիս թագավորի կշտին։ Ուրեմն այս հրեշտակը Դանիելին ասում է, մի վախենա Դանիել, որտեղ ինքը մի բան է տեսնում, որ վախը առաջացնում, ասում է, մի վախենա, որովհետև դու հենց առաջի օրը, որ աղոթեցիր, գիտենք մեկ գլուխ առաջն ասում է, ով սիրելի մարդ, Դանիելը աստու սիրած մարդն էր, ու ասում է, մի վախենա, դու առաջի օրվանից, որ քո աղոթքը արել ես, մենք լսել ենք, աստուց պատասխանա եք է, բայց պարսից
թակավորության իշխանը կանգնել էր ճանապարհին, այսինքն ուզում ասի, որ ինչպես որ երկրի վրա երկրներ գոյություն ունեն, մարզեր գոյություն ունի, քաղաքներ, երկնքում էլ այդ սատանան նույն բաները fake ձևը, այսինքն իր սատի ձևը սարքել է, իր թակավորությունն ունի, իր իշխաններն ու իր զորությունները գոյություն ունեն, որ կանգնելին աստու հրեշտակի առաջ, որ չթողնի Դանիելի աղոթքի պատասխանը գա հասնի Դանիելին։ Ու ասում է, որ եւ ես եկա քեզ հասկացնելու, թե ինչ պիտի պատահե քո ժողովրդին վերջի օրերը, որովհետեւ տեսիլքը տակավին այն օրերի համար է։ Ուրեմն ապագայից է Դանիելին ասում, եւ այն ինչ որ իր ժողովրդի համար պիտի պատահի։ Ու այս Դանիելը շատ անհանգստանում, վախենում, իր ուժերը կորցնում, ասում է, ուժ չմնացի մեջ, ու վախենում է, թուլանում է, և ասում է, ես արդեն իմ զորությունս կորցրել եմ, նորից հրեշտակը 19-րդ համարում ասում է, մի վախենար, ով ցանկալի մարդ, խաղաղություն քեզ, զորացիր, զորացիր, և նա ինձ հետ խոսելիս ես զորացա, և ասեցի, թե խոսե Տերս, որովհետև ինձ զորացրիր։ Այդքան աղոթքի մարդ, այդքան զորավոր, երբ որ երկնային նա տեսնում, թուլանում է, իր ամբողջ ուժը կորցնում է, վախենում է, բայց հրեշտակ իրան ասում է, մի վախեցիր, զորացիր, զորացիր, և ինքը զորանում է, այսինքն հետ աստու խոսքը, հետ հրեշտակի խոսքը իրան զորացնում է։ Ու 20-րդ համարում ասում է, և նա ասաց, գիտես թե ինչու համար եկա քեզ մոտ, և հիմա հետ պիտի դառնամ Պարսից իշխանի հետ պատերազմելու։ Ուրեմն ասում է, ես եկել եմ քո աղոթքիդ պատասխանը բերեմ, բայց հիմա նորից պիտի վերադառնամ պատերազմելու, այսինքն սատանայական ուժերի հետ ինքը պատերազմի մեջ էր, Տեր իրան ուղարկել էր, որ Դանիելի աղոթքի պատասխանը տա, և երբ դուրս եկած ժամանակը, ահա հունաց իշխանը պիտի գա։ Այսինքն բացի, այստեղ խոսում է, բացի Պարսիկ իշխանի թակավորությունից, հունաց իշխանություն էլ կա երկնքում, այսինքն այն օրը այդ իշխանություններ և այդ տարածքները կար։ Սակայն ես քեզ իմացնում եմ, ճշմարտության գրքումը գրված է, և մեկը չկա, որ ինձ հետ զորեղանա, սրանստեմ, բացի ձեր իշխան Միքայելիցը։ Այսինքն այդ պատերազմի մեջ մենակ Միքայելը հրեշտակը պետն էր իրան օգնում։ Այս ամենը, որ ձեզ, ու հետո հրեշտակն ասում է, որ ինչի համար եկե, և Իսրայել ազգի գալու, իրանց գլխի գալու տեսիլքն է բացադրում Դանիելի համար։ Ուզում ենք տեսնենք, այստեղ կետեր ինչ կա, որ այսօրվա մեր կյանքին ու մեզ կապ ունի։ Առաջնահերթը այն պիտի իմանանք, որ առաջի բանը, որ սատանան մարդին խաբում, ասում է, ես չկամ, ես չկամ, այդ իր ամենազորավոր բանն է, որ մարդիկ չեն հավատում, բայց իրականում ինքը ամեն բաների հետև թաքնված աշխատում է, որ մարդկանց ճանապարհից հանի։ Այդ իր ամենամեծ սուտն է, որ ինքը գործում է, որ ասում է, ես չկամ, որ մարդիկ չհավատան և չհետևեն իր քայլերը։ Ու այստեղ մենք տեսնում ենք աստու խոստի մեջ, որ այդ գոյություն ունի Պարսից թագավորի իշխանությունը, հույնի իշխանությունը, Միքայել հրեշտապետը, կամ այն մեր հրեշտակը, որ եկել է Դանիելի աղոթքի պատասխանը բերի, ուրեմն այն անտեսանելի դաշտ գոյություն ունի, երկնքում կան այդ թագավորությունները, իշխանները, և ամեն երկիր նույնպես այդ սատանայական իշխանության տակ կա, բայց աստու թագավորությունն էլ կա, և մենք աստու թագավորության անդամները, քաղաքացիներն ենք, որ երկիր վրա ենք, որ պիտի իր թագավորությունը տարածենք։ Դրա համար է, որ ասում է, դուք պանդուխտ եք, որտեղ մենք այս երկրից, այս թագավորությունից չենք, մենք երկնային թագավորությունից ենք, և պիտի միշտ այս հաշվի առնենք, երբ որ պատերազմում ենք, ասում է, եթե մեկ ուզում է տուն սարքի, պիտի մտածի իր գումարը գեհերիքի կամ ինչ կանի, կարող է տունը կառուցի թե չէ, մենք էլ երբ որ մտնում ենք այս հոգևոր կյանքի մեջ, պիտի ճանաչենք ինչ կա այս հոգևոր կյանքում, և ումի դեմ, և ինչպես պիտի պայքարենք, ճիշտ է, չենք կարող կուրորեն պայքարենք, որովհետև պիտի իմանանք, ով է մեզ խանգարիչը, ով է մեր թշնամին, և ինչ է մեր զենքը, որ կարողանանք հաղթենք։ Սա ուղղակի պատերազմ է, անկախ դրանից, որ մենք հավատանք թե չհավատանք, մենք այս պատերազմի մասնակիցն ենք, սիրելիներս, բայց ավելի լավ է, որ աստու խոսքը հետևելով ճանաչենք, հասկանանք, և աստու զենքերով առաջ գնանք։ Ուրեմն այստեղ
Մենք տեսնենք այս երկնավոր այդ սատանայական զորքերը, աստու զորքերը եւ մեր դերս մեջտեղ ինչա։ Մենք ինչպես կարող ենք մեր հոգեվոր դաշտը, մեր ազգի, մեր երկրի հոգեվոր դաշտը պաշտպանենք։ Ճիշտ է, որտեվ անընդհատ այդ հարցակումը կա։ Անընդհատ այդ հարցակումը կա, որտեվ Սատանան ուզում է ամեն ինչ իրանով անի, ամեն ինչ իր իշխանության մեջ վերցնի։ Եվ մենք պայքարում ենք դրա դեմ, ուրեմն պիտի իմանանք ոնց պայքարենք եւ ինչպես այդ առաջը առնենք Սատանայի գործին եւ Աստու թակավորությունը հրճակենք։ Հիմա կանցնենք Գործ Կարաքելոս 14-րդ գլուխ։ Այստեղ տեսնում ենք Ուրեմն առաքյալները Պողոսին ու Բարնաբասին ընտրում են, ուղարկում են, որ Աստու խոսքը տարածեն, որտեղ որ երթում են հրյաները եւ հույները, հավատում են, բայց հետո այն մաս հրյաները, որ Աստու խոսքին չէին հավատացել, սկսում են առաքյալների դեմ խոսքեր, զրպարտություններ, տարբեր բաներ ժողովրդին դրդում են առաքյալների դեմ։ Առաքյալները էլի նորից իրանց ավետումն են տալիս։ Տեսնում ենք ամբողջ այս 14-րդ գլուխը ավետումը, հալածումը, աստու հաջողությունը եւ շարունակ։ Այսինքն առաքյալները շարունակ իրանց խոս գործը գործում են, կանգ չեն առնում։ Այսինքն այդմեն մի հատ քաղաք տեսնում են իրանց վկայությունն են տալիս, ասում են ուրեմն, ասում են իրանց փոշին էլ թոթափեցին, ընդե որ իրանց իսկապես հակառակեցին, իրանք թողան դուրս եկան, բայց շարունակում են, գնում են մյուս քաղաք ու իրանց գործը շարունակում են ու այդ ձևով հարատևելով քրիստոնեություն տարածում են։ Եթե այն օրը առաքյալները այդ իրանց ձևը, իրանց կյանքը, իրանց գործը այդպես չհարատևեն, այսօր մենք ոչ մեկս աստու խոսքից տեղյակ չենք լինի եւ փրկված չենք լինի։ Ճիշտ է, հիմա նույն բանը մենք պիտի շարունակենք, այսինքն պիտի աստու խոսքը տարածենք, իր վկաները լինենք, աստու արքայությունը քարոզենք, աստու խոսքը խոսենք, որ այդ հարատևի շարունակվի։ Տեսեք, ջուրը, որ մնում է, հոտում է, ջուրը պիտի գնա անընդհատ, չէ՞։ Մենք աստուց ստանում ենք, աստու Սուրբ Հոգուց ստանում ենք եւ պիտի տանք։ Դրա համար է Տերն ասում, տալը ավելի լավ է, քան ստանալը, որտեղ երբ որ աստուց ստանում ենք եւ տալիս ենք, աստու խոսքն ենք ստանում, բաժանում ենք, այդ սկսումը մեր մեջ աշխատել Սուրբ Հոգին եւ մենք այդ ընթացքում օրհնվում ենք, աստու օրհնությունը գալիս է մեր վրա եւ բաժանվում է մեր շրջապատի մեջ, եւ այդպես մենք էլ պարզասած չենք հոտում, որտեղ ջուրը որ մնա հոտում է, բայց երբ որ մենք սկսում ենք տարածել, սկսում ենք աշխատել, սկսում ենք ակտիվանալ, այդ մեր մեջ հոսում է, հոսում է, եւ մենք օրհնվում ենք եւ օրհնություն ենք դառնում մեր շրջապատի համար։ Շատ կարեւոր է, սիրելիներս, ամբողջ առաքյալները իրենց կյանքում նույնն են արել, ասում են 14-րդ գլխի մեջ, ասում են այնքան առաքյալին ծեծել էին, քարկոծել էին, կարծան մեռած է, թողան գնացին, բայց հետո ասում են վեր կեցավ էլի նորից առողջ ոտի կանգնեց ու գնացին հաջորդ քաղաքը։ Մենք այդ է պիտի ելնենք մեր հավատքի կյանքի մեջ, պիտի հաստատ լինենք, ամուր լինենք եւ այդ աստու խոսքը տարածենք։ Մենք շատ անգամ վախենում ենք, ինչի՞ս ենք վախենում, վախենում ենք մեզի ծաղրեն, մեզի հալածեն, մեզի ես ինչ եմ անում, բայց մենք վախենում ենք ընդեւ որ չպիտի վախենանք եւ չենք վախենում ընդեւ որ պիտի վախենանք, այդ ձև չի։ Մենք աստու չենք վախենում ամեն ձևի, հիմա կամա կամ ակամա, գիտակցաբար կամ անգիտակցաբար, հիմա մենք որ հավատքի մեջ ենք, հաստատ ուզելով չենք անում, բայց անում ենք, չէ, ոչ մեկս արդար չկա, մեկն էլ չկա, եւ չենք վախենում, բայց այն գործը, որ պիտի անենք, չենք անում եւ վախենում ենք։ Այդ վախը սատանայից է, սիրելիներս, որ մեզի գերի է տանում։ Մենք պիտի ազատվենք, պիտի թոթափենք մեր վրայից ամեն այդ վախերի, այդ կապանքները եւ ամուր բռնենք մեր հավատքը եւ աստու խոսքը։ Միշտ հիշենք այս բանը, որ մենք օրհնվում ենք տալով, ստանում ենք տանք, աստու խոսքը ստանանք, աստու օրհնությունը գալիս է մեր վրա, աստու Սուրբ Հոգին գալիս է մեր վրա, մենք բաժանենք մեր ընկերին, մեր բարեկամին։ Ինչու, որովհետև վաղը Տերը մեզանից կպահանջի, հիշում եք քանքարների պատմությունը, այն որ շատ ուներ ավելի օրհնվեց, այն որ մի հատ ուներ թաքցրեց, վերջն էլ պատժվեց։ Մենք որն ենք ուզում լինենք, ուզում ենք օրհնված լինենք, ուզում ենք կյանքի պսակ ստանանք, պիտի աշխատենք սիրելիներս, պիտի այդ օրհնությունը տանք, պիտի մեր շրջապատի համար աղ լինենք, լույս լինենք եւ Քրիստոսի անուշ բույրը լինենք։ Սա շատ կարեւոր է։
Եվ ասում է առաքյալները այսպես որ շարունակեցին Աստված իրենց համար հեթանոսների դուռ բացեց, այսինքն հեթանոսների համար փրկության դուռ բացեց։ Այսօր մենք շատ նեղության մեջ ենք մեր հարևան երկրների պատճառով, չէ՞, որտեղ իրենք իսկապես այդ փրկության լուրը չեն լսել եւ սատանայի իշխանության տակ են, ատելության, մահի ազդեցության տակ են, բայց մենք կարող ենք լույս դառնանք մեր ժողովրդի եւ մեր լրիվ այս տարածաշրջանում եւ Աստու կամքն էլ հենց դա է, սիրելիներս։ Ուրեմն երկրորդ Թիմոթեոս երկրորդ գլուխ, այստեղ Թիմոթեոսը Թիմոթեոսին ինչ ասում, ես մած շատ սիրուն եմ իր վրայից կարդամ։ Այստեղ երկու ինչ ուրեմն աշակերտը Թիմոթեոսը Հիսուսի առաքյալը Պետրոսը Թիմոթեոսին ասում է, ինչ որ լսեցիր, ես հատուկ կետերը կասեմ ստե, հանձնիր մարդկանց, որ կարող են փոխանցնել ուրիշներին։ Այսինքն ստեղ ցույց է տալի, որ մենք ինչպես կարող ենք տենց հոսենք, ինչպես կարող ենք ուրիշներին օրնություն լինենք։ Ասում է Թիմոթեոսին, ասում է, հանձնիր հավատարիմ մարդկանց, որ ուրիշներին սովորեցնեն։ Մենք այն ինչ որ ստացել ենք Աստուծ, պետք է սովորեցնենք մեր երեխաներին, որ ամենաառաջինը մեր հետ կապ ունեն, մեր ծնողներին, մեր քույր եղբայրներին, որ իրանք էլ օրհնվեն։ Այսինքն այն մարդիկ, որ թե օրհնվեն եւ ասում է թե կարողանան ուրիշներին էլ սովորեցնեն, այսինքն թե իրանք սովորեն օրհնվեն եւ թե իրանք էլ փոխանցեն ու այդ շարունակությունը ստանում, չէ՞, այդ ջուր հոսումը, այդ օրհնություն հոսումը, այդ մարդիկ գալիս են այդ Աստու ծրագրի մեջ, Աստու կամքի մեջ եւ չզբաղվել աշխարհի գործերով, որպեսզի զորապետին հաջող լինի։ Ասում եմ, մենք Աստու զինվորներն ենք, ըստեմ մեզի բնութագրում է որպես Աստու զինվորներ։ Ասում եմ, մենք զինվորը ինչ է անում, զինվորը ինչ հրաման որ տան կատարում է։ Մենք էլ Աստված ինչ հրաման որ Աստու խոսքի մեջ տվել է, պիտի կատարենք, որպեսզի նրան հաճո լինենք, որպեսզի նրանից պաշտոնը ստանանք, չէ՞։ Այդ շատ կարևոր է։ Եթե մեկը օրինավոր չմրցե, պսակ չի ստանա։ Եթե մենք Աստու կամքի մեջ, Աստու խոսքի համեզայն չմրցենք, չպատերազմենք, մեզի ոչ մի լավ բան չի սպասում։ Այսինքն մենք չպիտի մեր խելքով ապրենք, մեր խելքով գործենք, մեր խելքով պատերազմենք, պիտի Աստու խոսքի համաձայն եւ իր զենքերով ու իր ձևով պատերազմենք։ Ու առաքյալը վերջում ինչ է ասում, երկրորդ Թիմոթեոս 4-րդ գլխում, իր մահի ժամն է գալի, ասում է, բարի պատերազմը պատերազմեցի, հավատքը սպահեցի։ Այսինքն մեր հավատքի կյանքը պատերազմա եւ մենք զինվորներն ենք։ Մենք Աստու զինվորներն ենք, որ պիտի պատերազմենք այս հոգեվոր պատերազմը, պիտի պաշտպանենք մեզ, մեր ընտանիքը, մեր ազգը, մեր երկիրը եւ հենց այսպես ավ ինչքան որ կելի տարածում ենք մեր վրանը։ Է շատ կարևոր է։ Երբ որ մենք գալիս ենք հավատքի, ապաշխարում ենք, մկրտվում ենք, ինչ է լինում, մենք արդեն զինվոր ենք դառնում Աստծու։ Ասում ա, մկրտվում ենք, մաքրվում ենք մեղքերից, արդարանում ենք, մաքրվում ենք մեղքերից, ազատվում ենք դևերից ու ծառայում ենք Աստծուն։ Այդ մեր ծառայությունը ո՞նց է։ Ծառայությունը մեր պարզ է, Աստված ասում է, դուք զինվորներ եք, մենք զինվորյալ եկեղեցի ենք։ Աստված չի ասում, դուք խոհարար եք կամ բժիշկ եք, մենք պիտի այն անենք, ինչ որ Աստված է մեզանից պահանջում։ Ու այդ ամենակարևորը հենց այդ է։ Տեսեք, Դանիելը Աստու մարդ էր, ինչու, որտեվ աղոթում էր եւ Աստուն ամենավերն էր դասում, Աստու խոսքը ամենավերն էր դասում, ինքը խոնարհեցրեց իր անձը, Աստու խոսքն ասում է, եւ սիրտը տվեց հասկանալու Աստու խոսքը։ Մենք պետք է առաջնահերթը, ինչպես Դանիելը աղոթքի մարդ էր, մենք էլ խոնարհ լինենք Աստու առաջ եւ հասկանանք Աստու խոսքը եւ ինչ է Աստու կամքը։ Ճիշտ է։ Այդ շատ կարևոր է։ Եվ այն ժամանակ, ինչպես Դանիելի աղոթները անմիջապես Աստված պատասխանում էր, մենք էլ մեր աղոթների պատասխանը կստանանք։ Այսինքն այստեղ պիտի գերական Աստու խոսքը լինի մեզ համար։ Ամենակարևորը, ամենաառաջինը մեզ համար Աստու խոսքն է։
Ասմա, ով ինձ սիրում է, պետք է իմ պատվիրանները պահի։ Մենք Աստուն սիրում ենք, ոնց ենք սիրում, եթե մենք մեր կյանքով ենք զբաղվում, մենք ձևերով ենք ապրում։ Եթե սիրում ենք Աստուն, պիտի իր ձևերով, իր ասածի ձևով, Աստու խոսքով մենք ապրենք եւ Աստու խոսքը առաջնահերթ լինի մեզ համար։ Այստեղ տեսնում ենք Եփեսասից 6-րդ գլխում Աստու ամբողջ սպառազինությունը մեզ ցույց է տալի։ Ուրեմն հասանք այստեղ, որ մենք գիտենք պատերազմը, գիտենք մենք զինվոր ենք, բայց զինվորը ինչով պիտի պայքարի, զենք պիտի ունենա։ Այս ամբողջ զենքը Եփեսասից 6-րդ գլխի մեջ է, սիրելիներս։ Կարդանք Աստու սպառազինությունը, որ ինչպես հարցաղական է, ինչպես պաշտպանական է։ Ամենը պաշտպանության համար է, բայց Աստու խոսքը մեր սուրն է, մեր պատերազմի զենքն է, սիրելիներս։ Ես էլ մեր զենքն է։ Երբ որ տեսնում ենք մեր պատերազմը, ասում է մարմնի ու արյան դեմ չի, երկնքի զորությունների դեմ է։ Հենց այդ որ խոսքի սկզբում ասացի, այսինքն այդ ամենը գոյություն ունի, մենք այս պատերազմի մեջ ենք, զենքն էլ Աստված տվել է, մնում է, որ մենք մեր բարի պատերազմը պատերազմենք։ Ու այդ մեր ձեռքերը վեր աղոթքով եւ Աստու խոսքով, ասում է Մոսեսը, քանի որ ձեռքերը վերև աղոթում էր, Իսրայել ազգը հաղթանակ էր տանում, երբ հոգնում էր, ձեռքերը ցածր գցում, պարտվում էին։ Մենք պիտի միշտ ձեռքներս բարձր լինի եւ աղոթենք, աղոթքի մեջ լինենք, աղոթքի մարդ լինենք, մեր սիրտը, մեր հոգին Աստունը լինի։ Առաջի պատվիրան ինչ է ասում Աստված, ասում է սիրիր քո Աստուն քո ամբողջ սրտով, հոգով, մարմնով, ամբողջ զորությունով։ Ինչի՞ է այդ կարևոր, որտեղ մարդու սիրտը, որտեղ որ կա, մարդու ամեն ջանքն էլ դեպի այդ է գնում, չէ՞։ Երբ որ մեկին սիրում ես, ուզում ես ամեն բան իր համար լավ լինի, իրան հաճո լինի, ինքը չնեղանա, նույնն էլ Աստված, երբ որ մենք Աստուն ընտրում ենք որպես մեր կյանքի նպատակը, մեր ամեն էությունը, պիտի ամեն մեր գործը, մեր խոսքը, մեր կյանքը առաջնահերթը տեսնենք Աստված ինչ է ուզում, Աստված ինչ է մտածում, Աստված ինչ է ասել իր խոսքի մեջ, շատ կարևոր է։ Մենք առապոտը լույսը բացվում է, պիտի Աստու հետ արթնանանք և քնելուց Աստու հետ քնենք, որ ամբողջ մեր քնածը կամ արթունը, մեր ամբողջ առողջը թե հիվանդը, անգամ գործի ժամանակ, ամեն տեղ, ամեն ժամ մենք կարող ենք Աստուն աղոթենք և իրա կամքը և իրա խոսքը իմանանք մեր կյանքի մեջ, մեր մտքում, մեր սրտում, ամեն ինչից վեր և ամեն ինչից առաջ Աստուն գնահատենք, սիրելիներս։ Մեր պատերազմը աղոթքով է և Աստու խոսքով։ Ուրեմն Հովանու 4-րդ գլուխ 23-րդը ասում է, բայց ժամանակ կգա, եւ հիմա է, որ ճշմարիտ երկրպագողները հոգով ու ճշմարտությունով կերկրպակեն հորը, որովհետեւ Հայրն էլ այսպես է ուզում իր երկրպագողներին։ Աստված հոգի է եւ նրա երկրպագողները պետք է հոգով եւ ճշմարտությունով երկրպակեն։ Այս շատ կարեւոր է, հոգով եւ ճշմարտությունով։ Դանիելը խոնար էր, Դանիելը աղոթքի մարդ էր, Դանիելը ծոմ էր պահում, Դանիելը Աստու խոսքն էր փնտրում, Դանիելի սիրտը Աստու խոսքի հետևից էր և պատասխանը ստացավ։ Տեսնում եք, սիրելիներս, ինքը ամենակատարյալ նմուշներից է, որպես աղոթքի մարդ Աստու խոսքի մեջ։ Մենք տեսնում ենք, որ մեր հայրերն էլ ոնց են էլ է, իրանց աղոթները, իրանց վանքերը, որ սարկել են, դարերից գալիս են և դեռ խոսում են, դեռ մենք գնում ենք այդ մեր հին վանքերը, անգամ այդ պատերը շոշափում են, մեզի ասելիք ունեն, սիրելիներս։ Մենք այդ ձև պիտի լինենք Տեր։ Տեսնում ենք, որ վանքերի առաջը մեր հայրերը, մեր հոգևոր հայրերը, իրանց գերեզմանը դուռի առաջն են դրել, չէ՞, դրել են եկեղեցու բակում, դրել են խորանի առաջ, մինչև ասում են, մենք ոչ թե կյանքում ենք խոնար եղա Աստու առաջ և Աստու ժողովրդի առաջ, մենք մահից հետո էլ խոնարվում ենք Աստու և ժողովրդի առաջ։ Շատ կարևոր է, սիրելիներս, այսօր մենք նեղության մեջ ենք, որովհետև հեռացել ենք Աստուց, հեռացել ենք մեր ժառանգությունից և պիտի մտածենք, մենք շատ մտածելու տեղ ունենք, սիրելիներս։ Ասմա Աստու խոսն ասում, եթե մնա կացեք ինձանում և ես ձեզանում պտուղ կբերեք,
Շատ կարևոր աստու խոսքը մեր մեջ մնա։ Մենք մենակ ոչինչ չենք կարողանենք, որովհետև ճիշտ որ ճուղը, որ ծառից կտրվում է, չորանում է ու պիտի թալեն, բայց երբ որ ծառի մեջ է, առողջ է, այդ մեջի յութը պտտում է, սկսում է տերև տալ, սկսում է պտուղ տալ, այդ աստու սուրբ հոգին է, որ մեր մեջ պիտի գործի, աստու սուրբ խոսքն է, որ մեր մեջ պիտի գործի, որ մենք կենդանի ելենք, որ մենք պտուղ տանք և աստու համար փառք բերենք։ Այստեղ կարևորն ի՞նչ է, կարևոր տեսնենք աստու խոսքը ի՞նչ է ասում մեզի, մեզանից ի՞նչ սպասելիք ունի։ Աստված ասում է՝ դուք աշխարհի լույսն եք, դուք աշխարհի աղն եք։ Տեսնում եք, տիկինները լավ կիմանան խոհարարությունը, իմանում են դեմ եղբայրներն էլ ոնց, բայց ամենահամեղ կերակուրը որ եփենք, այդ անգամ մեր թեթև աղջկցենք համ չի գալիս, չէ՞։ Ամենաչնչինն է, որ պիտի ավելացնենք, որ համ գա։ Մենք էլ այս աշխարհի համն ենք, այսինքն այս աշխարհ ամեն այս դժվարություններով, տանջանքներով, չարչարանքով, մենք այդ համն ենք այս աշխարհինը, Քրիստոսի անուշ բույրն ենք, լույսն ենք։ Ինչու ենք լույսը դնում բարձր տեղ, որ ինչքան կարելի է իր շուրջը լուսավորի։ Մենք էլ այն ժամանակ կբարձրանանք, որ աստու հոգին և աստու խոսքը մեր մեջ գործի և հոգու մեջ բարձրանանք, ինչքան ավելի բարձրանանք, այնքան ավելի մեր շուրջը կլուսավորենք սիրելիներս։ Ու շատ կարևոր է, մենք անհամանում ենք, որտեղ հեռանում ենք աստու խոսքից, մենք պիտի աղ դառնանք, հոգևոր հավատացյալը աստու խոսքը իր համար ամենաառաջինն է և աստված ամենաառաջինն է։ Աստու խոսքը ասում է՝ աղ եք դուք, աղ պիտի դառնանք, բայց ոմանքս էլ փոխարեն աղի մաղ ենք դառնում, սիրելիներս, մաղ ենք դառնում, ջոկում ենք, ինչ որ մեզի հաճելի է, ինչ մեզ հարմար է, ինչ մենք սիրում ենք, չենք երթում աստու կամքի հետևից, եթե մեր կամքն ենք որոշում, մենք ենք ուզում աստու խոսքից տեսնենք, որն է մեզի հարմար, այդ կատարենք, որն է մեզի հաճելի, այդ կատարենք, բայց ասում է՝ ամեն խոսքը աստու շունչն է, մենք ամեն խոսքը պիտի պահենք, ոչ թե ջոկենք, որը մեզի լավ է, այդ էլի, որը մեզի լավ չի, այդ դեն թալենք, մեղա աստու։ Այդտենց մենք մաղ ենք դառնում, այսինքն հոգևոր հավատացյալ չենք, մարմնավոր հավատացյալ ենք, այն ինչ որ մեր միտքը, մեր սիրտն է ուզում, մենք էտրանով ենք վարվում աստու խոսքի և աստու կամքի հետ, մարմնավոր հավատացյալը սկսում է ջոկել, այնքան այդ մաղը, տեսնում եք, չէ, ծակոտիներ ունի, չէ, այնքան այդ մաղի ծակերը լայնանում է, որ անգամ գողն էլ, անգամ փողն էլ, անգամ մարդասպանն էլ անցնում է այդ մաղից, սիրելիներս, ցավոք որոշների մոտ։ Մենք պիտի աղ դառնանք և աստու խոսքի համաձայն ապրենք ու վարվենք, որ աստված օրհնի, որ աստված մեր աղոթները լսի։ Մաղը, եթե այդպես ծակոտիկները լայնելի էլ, ինչի պետք է։ Մաղը նրա համար են օգտվում, որ խոշորը մանրից ջոգեն, բայց եթե մենք այդ ձև ենք, այդ օրն ենք ընկնում, որ էլ արդեն ամեն ինչ մենք գալիս ենք ու արդարացնում ենք, էլ այդ մաղը թալելու է, ինչպես աստու խոսքն ասում է, այդ աղը, որ անհամանա, մարդկանց ոտնակոխ է դառնում, այսինքն մենք ամեն ձևի այդ արժեքը մեր կորցնում ենք, մենք պիտի հոգով և ճշմարտությունով աստուն սիրենք ու պաշտենք, որ աղ լինենք, եթե ոչ, հոգևոր մարմնավոր հավատացյալը ձևական է աստուն սիրում, այն ինչ որ ինքն է ուզում, այդ ձևա իրան սիրում, բայց ասում է՝ զինվորը նենց պիտի պայքարի, աստու խոսքն է ասում, չէ՞, կարդացիմ, որ տիրոջը հաճելի լինի, աստու ճանապարհով, աստու ձևով պիտի մենք պատերազմենք և այն ժամանակ հաճելի կլինի։ Մենք ոչ թե միայն եկեղեցում կամ եղբայրակցությունում պիտի աստուն սիրենք, պաշտենք և հիշենք, մենք պիտի ամեն շաբաթ և ամեն օր և ամեն 24 ժամ ամբողջ մեր կյանքը աստու հետ լինի, որ այդ ձև մեր մեջ աստու խոսքը գործի և մեզ փոխի շնորհքից շնորհք, և այդ ձև մենք աճենք աստու մեջ, եթե ոչ չի կարելի, մենք կհոտենք, այսինքն թեկուզ հավատքի մեջ ենք, բայց երբ որ կանգ առնենք հոսելուց, երբ որ կանգ առնենք այդ խոսքը տարածելուց, կնմանվենք այդ ջուրին, որ մետեղ կուտակվում է և արդեն հոտում է,
բայց մենք պիտի շարունակ շարունակ մենք մեր գործը կատարենք եւ ամեն ինչից հետո ինչպես անենք ասումա ամեն ինչից առաջ աստու խոսքը եւ պատերազմելու ձևն էլ Տերը մեզ սովորացնում է մենք աստու պատերազմելու ձևը մարդկայինից տարբեր է մենք եթե մեկը մեր բանը ասում աշխատում ենք մեր 10 հատ ավել ասենք չանի որ հանկարծ մենք քիչ բերենք Այդ աշխարհային ձևն է, բայց աստու խոսքը ինչ ասում, ասում է չարին բարով ախտեք, չարին բարով ախտենք, այսինքն զսպենք մեր մարմնավորը, մեր մարմինն ասում է մի հատ ասած 10 հատ պատասխան տուր, բայց աստու խոսքը ինչ ասում, ասում է դու աղոթիր քո հակառակորդի համար, ասում է չարին բարով ախտեք, եթե մենք հավատացյալ ենք եւ ուզում ենք աստուն հաճելի լինենք, պիտի անենք այդ մոմենտին, պիտի մենք ընտրենք, որն ենք ուզում, մենք մեր մարմնավորն ենք անում, մեհատի փոխարեն 10 հատ պատասխան տանք, թե աստու խոսքի համաձայն ենք անում, ճիշտ է, պիտի աղոթենք մեր հակառակորդի, մեր թշնամի համար, եւ այդ ժամանակ մենք աստու խոսքի համաձայն ենք ապրում եւ կաճենք, եւ կաճենք եւ աստված էլ մեզի կօրհնի եւ մեր աղոթներն էլ պատասխան կունենա սիրելիներս։ Ինչու՞, որովհետեւ գիտեք, ժամանակի հարց է, մենք էլ Տիտոսի թղթում 3-րդ գլխում, ասում է մենք էլ մեր ժամանակ մեղքի մեջ էլին, նենց չի, որ մենք սուրբ ենք ծնվել, սուրբ ենք ապրել և սուրբ էլ կգնանք, չէ, մենք էլ այդ մարդկանց նման ենք, որ հակառակում են աստուն կամ աստու խոսքին, որովհետև չգիտեն, ասում է աստու ժողովուրդը չիմանալու պատճառով կորչում է, դա մեր անելիքը սովորեցնելն է, ասելն է, ասել մեր շրջապատին, ասել նրանց, որ կարող են այդ խոսքը փոխանցեն, ուտեն, շարունակվի աստու խոսքը տարածվել։ Այստեղ զինվորը տեսնենք ինչ է կարող անի, մենք հիմա մայդ նորից կրկնենք, ուրեմն այդ պատերազմը իմացանք կա, իմացանք մենք զինվոր ենք, աստու սպառազինությունը իմացանք, հիմա տեսնենք լավ, հիմա զինվորը ինչ է անում, իրականության մեջ զինվորը կամ հարձակվում է կամ պաշտպանվում է, չէ՞, օրինակ մայդ դիրք են տալիս, ասում են ստե պիտի դու հսկես, ես տարածքը քո իշխանության տակ է, դու պիտի տեսնես թշնամին գալիս է, դիմադրես, լուր տաս, ավելի օգնություն գա, ու այդ մենք շատ արդեն ես ամենս անգիր գիտենք, էլ անցել ենք ամեն ինչի միջով, ուրեմն մեկ պաշտպանությունն է, մեկ էլ հարցակվելն է, չէ՞, հիմա տեսնենք աստու խոսքի մեջ այդ ո՞նց է լինում, Աստու պաշտպանությունը մեր խաչն է սիրելիներս։ Հիշում եք անապատում ամենը օցերից կծում մեռնում էին օցերից, Մովսեսը խաչը օցը բարձրացրեց մատ փայտի վրա, որ ով որ նայում էր խաչ այդ օցին, արդեն այդ օցերի խայթոցը իրան չէր սպանում։ Ուրեմն մենք էլ մեր գործը այնա, որ ինչ որ ուզում ենք պաշտպանենք, բերենք Հիսուսի խաչի ու արյան տակ, Հիսուսի ծածկույթի տակ։ Այդ շատ իմաստներով կարող է մենք լինենք, մեր ընտանիքը լինի, մեր քաղաքը լինի, մեր երկիրը լինի, մեր պետությունը լինի, այն ամեն ինչը, որ այսօր շատ կարևոր է, որ մենք այս պատերազմի մեջ իմանանք սիրելիներս։ Հիսուսի խաչի և ծածկույթի տակ, այս շատ կարևոր է, և հարցակումը, հարցակումն էլ պիտի աղոթքի մեջ հարատևելու և դարձի գալու համար մեր թշնամիների համար, այդ շատ կարևոր է, այսինքն, չարին բարին հաղթելով, այսինքն մենք աղոթենք մեր թշնամիների համար, աղոթենք աստված իրանց մեջ գործի, եթե ոչ շարունակ այդ նեղության մեջ կլենք, շարունակ հարցակոմի տակ կլինենք, եվ ասում եմ, երբ որ դուք ձեր թշնամիների համար աղոթում եք, այդ ոնց որ եթե մեկը ծարավա ջուր եք տալի կամ քաղցածը հաց եք տալիս, ասում եմ, ոնց որ կրակի լեզուներ եք կուտակում իրա վրա, այսինքն այդտեղ մենք հոգևոր ձևով ենք հարցակում սիրելիներս, պետք չէ որ անպայման լեզվով լինի, աղոթքը մեր ամենազորավոր զենքն է սիրելիներս, ինչպես որ Դանիելը արեց, Դանիելը ինչ արեց, Դանիելը իր ժողովրդի համար ապաշխարեց, իր և ազգի փոխարեն ապաշխարեց, աղոթեց և աստված լսեց, այսօր մեր անելիքը ինչ է, այսօր մենք էլ պիտի Դանիելի նման աղոթքի մարդ լինենք,
Աստու կամքի համաձայն աղոթենք, պայքարենք մեր երկրի ու մեր ժողովրդի համար, շատ կարևոր է։ Մենք միջով հիմա ոնց ենք պատկերացրել մեր երկրի, մեր ազգի հոգևոր դաշտը։ Մենք արդյոք իմացել ենք, որ նման պատերազմ կա, արդյոք պատերազմել ենք, բայց հիմա սիրելիներս, ասում եմ, վնասի առաջը երբ էլ բռնես օգուտը։ Ուրեմն մենք հասկանանք, այս պատերազմը կա եւ մենք էլ այդ զինվորներն ենք եւ Աստու խոսքն էլ մեր զենքն է։ Աղոթենք մեր երկրի համար։ Այսօր մենք իսկապես բաց թողումներ ունեցել ենք հոգեոր կյանքում, որ մեր երկիրը այս օրինը հասե։ Աստված ասավ՝ «Եղեցի լույս եւ եղավ լույս»։ Այսինքն անտեսանելին տեսանելի դարձավ Աստու խոսքով։ Այսօր մենք էլ, երբ որ հավատքով աղոթում ենք, Աստված գործում է մեր տեսանելի դաշտի մեջ։ Մենք անտեսանելի դաշտում աղոթում ենք, բայց Աստված տեսանելի ձևով գործում է։ Այսինքն, երբ որ մենք աղոթենք մեր երկրի, մեր ժողովրդի, մեր բանակի, մեր էկոնոմիկայի, մեր օդի, մեր ցանկերի, ամեն ինչ, որ Աստված դնի մեր սրտերի մեջ, Աստված լսում է եւ կատարում է, սիրելիներս։ Աղոթքի մարդ լինենք, պաշտպանենք մեր երկրի հոգևոր դաշտը, պատերազմենք, մենք դետեր ենք, մենք զինվորներ ենք, հասկանանք մեր անելիքը։ Ամեն օր, սիրելիներս, շատ կարևոր է մեր բարի պատերազմը, մենք պատերազմենք մեզ համար եւ մեր երկրի համար, որ հիմա շատ կարիքի մեջ է։ Մեր երկիրը, մեր պետությունը, գիտեք ինչու ենք մենք այսքան հարվածի տակ։ Մենք առաջին ազգն ենք, միշտ էլ Փառք Տիրոջը հպարտանում ենք, որ առաջին ազգն ենք էլե, որ պետականորեն ընդունել ենք քրիստոնեությունը։ Ու դրա համար էլ սատանան այդ չի մարսը, այդ մնացարը սատանայի կոկորդին։ Միշտ մեր պետականության հետևից է, միշտ մեր ազգի ջնջելու հետևից է։ Ես հավատում եմ, որ ոչ թե, եթե մենք հենց այս տարածաշրջանում չլինեինք, անգամ Եվրոպայի մեջտեղն էլ լինեինք, էլը նույն բանը կպատահեր մեզ, սիրելիներս։ Այսինքն էլը սատանան կուզենար այդ ազգերի միջոցով մեր պետությունը խլեր, մեր մեզի էլ կործաներ ու մեջտեղի ստաներ։ Այս հոգևոր պատերազմ է։ Այս շատ կարևոր է, որ մենք այդ աչքով նայենք ամեն ինչին, աղոթենք եւ Տերոջից օգնություն, օրհնություն, ողորմություն խնդրենք։ Շատ կարևոր է։ Եվ հոգևոր հավատացյալ լինենք, այսինքն աշխատենք այն ինչ որ կարդում ենք, մենք կյանքի մեջ գործադրենք, որ Աստուն հաճելի մարդ լինենք, ինչպես որ Դանիելն էր։ Աղոթենք մեր երկրի, մեր ընտանիքների, մեր հողի, մեր ջրի, մեր օդի, աղոթենք, եւ ինչ որ Աստված դնում է մեր սրտի մեջ, այդ աղոթենք սիրելիներս, իրար ասենք, երբ որ նստում ենք, իրար հետ խոսելիս Աստու օրհնությունը խոսենք, Աստուն փառաբանենք, չտրտընջանք, շատ բացասական բաներ կա, բայց մենք բարին, մենք օրնյալը, մենք լավն ասենք եւ տարածենք, որովհետեւ մեր խոսքն էլ զորություն ունի, երբ որ հավատքով ենք ապրում, երբ որ հավատքով ենք լինում, Տերը լսում է, իրար օրհնենք, իրար զորացնենք։ Ես հիշում եմ լավ բան, որ անում ենք մեծ մամես, ասում էր «Զորանաս որդի, զորանաս»։ Ինչքան սիրուն բառ է, չէ՞։ Օրհնենք իրար, ասենք «Զորանաս», ասենք «Ապրես»։ Լավ բաներ իրար ասենք, լավ խոսքեր ասենք, իրար բարձրացնենք եւ հաղթանակը մերը կլինի Աստու հույսին։ Փառք ենք տալիս Աստուն իր խոսքի համար, որ զորավոր է եւ Տերը ողորմություն անի եւ բժշկություն անի բոլորիս, ամեն։